Հայ գործարարների ասոցիացիայի ներդրումային նախագծերի առաջին փակ հանդիպումն է։ Ներկայում վերջին երկու տարվա ընթացքում BUISSUP ծրագրի շրջանակում ներդրում ստացած 14 ընկերություն։ Հիմնադիրները ներկայացրեցին ձեռքբերումները, այս պահին գոյություն ունեցող խնդիրներն ու խոչընդոտները։ Հայ գործարարների ասոցիացիայի հետ գործակցության արդյունքում առավել զգալի հաջողության է հասել QaylTech ընկերությունը, որն իրականացնում է միջազգային շուկամուտք գործելու իր լայնածավալ ռազմավարությունը։ Առաջատար վերականգնողական կենտրոններից մեկի հետ Մոսկվայում բացվել է QaylTech-ի առաջին շոուրումը, որտեղ այժմ ներկայացված են նրանց ստեղծած նոր արարական սարքավորումները։ Հայ նկարիչների աշխատանքով շարֆեր ստեղծող արտույտ բրենդը մեկ տարվա ընթացքում ընդլայնել է տեսականին, ձեռք բերել համաշխարհային ճանաչում, մուտք գործել Միացյալ Նահանգների և Ղազախստանի շուկաներ։ Վերջերս բացվել է նաև բրենդի խանութ սրահը։ TextPay-ի նոր արարական ֆինանսական ստեղնաշարը երկու տարվա ինտենսիվ աշխատանքի շնորհիվ ինտեգրման պայմանավորվածություն է ձեռք բերել երկու խոշոր բանկի հետ։ Շուտով մուտք կգործի հայկական և միջազգային շուկաներ։ Ընկերությունն ընդգրկվել է նաև աշխարհի ամենամեծ ստարտափ ակսելերատոր 500 գլոբալի անդամների շարքում։ Group 404 ստարտափը, որը մոդելավորել է 3 նոր արարական տարբեր ուղղվածության սարքավորումներ, այժմ կառուցում է դրանց պրոտոտիպերը և մշակում շուկամուտք գործելու ռազմավարությունը։ Հայ գործարարների ասոցիացիայի արժեքների հիմքում ներդրումային նախագծերով գործընկերային աշխատանքային միջավայրի ձևավորումն է, որտեղ կարևոր է համարվում անհատական մոտեցումը յուրաքանչյուր ընկերությանը։ Հայ գործարարների ասոցիացիայի ներդրումային գործունեությունն իրականացվում է տաշիր ընկերությունների խմբի աջակցությամբ։